Շրի Լանկայի Կոմբո քաղաքի փողոցները կենթանացել են Վեսակի օրը, երկրի ամենահարգված բուդդայական տոնը նշելու համար հավաքված տասնյակ հազարավոր հավատացյալների շնորհիվ։ Տոնը նշում է Բուդդայի կյանքի 3 կարևորագույն պահերը՝ նրա ծնունդը, լուսավորությունը եւ մահը։ Կոլոմբոյի փողոցներն ու տաճարները լցվել են վառ գույներով, Բուդդայի ուսմունքները պատկերող բարձր պանդալներով, փայլող լապտերներով եւ թրթռացող լույսերով, որոնք քաղաքը վերածել են շլացուցիչ տեսարանի։ Հավատացյալները նաեւ տեսել են, թե ինչպես են տաճարներում վառում յուղի լամպեր, խորհրդանշելով Բուդդայի լուսավորությունը եւ տարածելով լույս ու իմաստություն։ Այստեղ շատ լավ է անցնում։ Վեսակի օրվա կապակցությամբ տաճար ենք այցելում։ Հետո տեսնում ենք այս բոլոր զարդարանքներն ու հիանում ենք ամեն ինչով։ Այս լապտերներն էլ շատ գեղեցիկ են։ Մարդիկ շատ ջանք են թափել դրանք պատրաստելու համար։ Ամբողջ կղզում տեղադրվել է անվճար սննդի եւ խմիչքի ավելի քան 8500 տաղավար հավատացյալներին սպասարկելու համար։ Իսկ Կոլոմբոյի անկախության հրապարակում գտնվող ամենամեծ տաղավարը 24 ժամվա ընթացքում անվճար սնունդ եւ պահպաղակ կտրամադրի 35000 մարդու։ Վեսակի օրը նշվում է ամբողջ Շրի Լանկայում։ Մայրաքաղաք Կոլոմբոն 100 հազարավոր հավատացյալների է ընդունում ամբողջ կղզուց մեկ շաբաթ տևող տոնակատարություններին մասնակցելու համար։ Մումին հերոսների կերպարները շքերթով անցել են Բրյուսելի եվրոպական թաղամասերի փողոցներով, նշելու իրենց ստեղծման 80-ամյակը։ Այս միջոցառումը նշանավորել է սիրված Մումին շարքի կարևորագույն իրադարձությունը։ Այս կերպարների հեղինակը ֆին նկարազարդող եւ գրող Թովե Յանսոնն է։ Նրանք երկրպագուների մեծ բանակ ունեն ամբողջ աշխարհում։ Մումինները եւ մեծ ջրհեղեղը 1945 թվականին հրապարակվելուց ի վեր Մումին տրոլի եւ նրա ծնողների, Մումին մամայի եւ Մումին պապայի արկածները ներկայացվել են 13 վեպում եւ պատկերազարդ գրքերում, որոնք թարգմանվել են 40 լեզվով։ Նաեւ հազարավոր մուլտֆիլմեր են ստեղծվել նրանց մասին։ Տոնական շքերթի մասնակիցների խոսքով մումինների հիմնական արժեքները, ինչպիսիք են սերը, հավասարությունը, քաջությունը, ներառականությունը, այսօր նույնքան կարևոր են, որքան 80 տարի առաջ։ Բնակվելով Մումինի հովիտ կոչվող երկրում այս կերպարները հիշեցնում են բրիտանական Վինի-Թուխին, որը ստեղծվել է 1920-ականներին։ Յանսոնը, որը մահացել է 2001 թվականին, հիմնվելով իր սեփական փորձի, այդ թվում պատերազմի ազդեցության վրա, ստեղծել է պատմություններ, որոնք մեծ արձագանք են գտնում Եվրոպայի եւ Ճապոնիայի լսարանի մոտ։ 80-ամյակի տոնակատարությունը կազմակերպվել է Բրյուսելում բնակվող մի խումբ ֆին ներգաղթյալների եւ տեղական վաճառականների ասոցիացիայի համատեղ ջանքերի շնորհիվ։ Այս անչափ անհանգիստ աշխարհում մի փոքր խաղաղություն ու մխիթարություն գտնելու նպատակով Ջենի Բրենանը եւ Ջեյքոբ Փիթերը լուր օգնում են աղավնիներին։ Բանն այն է, որ քաղաքային վայրերում աղավնիները հաճախ տառապում են կանխարգելելի հիվանդությամբ, որը հայտնի է որպես լարային ոդկ, որի դեպքում աղբը, ինչպիսիք են թելը, ձկնորսական թելը կամ մարդու մազերը, խճճվում է նրանց մատների շուրջ։ Եթե չբուժվեն, թռչունները կարող են կորցնել մատը կամ նույնիսկ ամբողջ ոտքը։ Իմ կյանքում, ինձ համար կարևոր մարդկանց կյանքում եւ ընդհանրապես աշխարհում այնքան շատ խնդիրներ կան, որ ես իրականում ոչինչ չեմ կարող անել, բայց ես կարող եմ փրկել աղավնու կյանքը կամ մատը, այդ թռչնի շարժունակությունը վերականգնելու, տառապանքը թեթևացնելու համար։ Այնպես որ դա որոշ մարդկանց համար կարող է շատ չնչին բան թվալ, բայց այդ աղավնու համար դա հաստատ մեծ բան է։ Փրկարարական գործողությունների ժամանակ կամավորների զույգը սերմեր է օգտագործում աղավնիներին գրավելու համար, ապա նրբորեն ծածկում է նրանց խոհանոցային սրբիչով նախքան մկրատով կամ ակցանով աղբը ճանկերից հեռացնելը։ Սա մարդածին խնդիր է։ Կարծում եմ, ինչ-որ մեկը պետք է պատասխանատու լինի նրանց օգնելու համար, այն խնդրի հարցում, որը մենք ստեղծել ենք։ Բրենանն առաջին անգամ սկսել է կերակրել աղավնիներին COVID-19 կարանտինի ժամանակ, տեղեկանալով, որ նրանք քաղցած են։ Ժամանակի ընթացքում սկսել է նկատել վնասվածքներ եւ Facebook-ում օգնություն խնդրել Ջեյքոբից, որն այդ ժամանակ արդեն օգնելիս է եղել թռչուններին։ Այդ ժամանակվանից ի վեր նրանք երկուսով աշխատել են եւ փորձել են շաբաթական 3-4 անգամ հոգ տանել թռչունների մասին, հաճախ արձագանքելով հանրության մտահոգ անդամների խորհուրդներին։
Լապասում հավաքվել է ավելի քան 3000 բոլիվիացի նվագելու անդյան երաժշտություն, որը հայտնի է որպես Տարկեադա, փորձելով գերազանցել համաշխարհային ռեկորդը։ Տարկեադաները Բոլիվիայի ավանդական երաժշտական հավաքույթներն են, որտեղ մարդիկ նվագում են անդյան ֆլեյտա, որը կոչվում է տարկա։ Գործիքը եւ երաժշտությունը հատկապես կապված են այմարա մշակույթի հետ, որը Բոլիվիայի բնիկ մշակույթներից մեկն է։ Միջոցառման կին մասնակիցներից Մելանի Կորոնելն ասել է, որ հպարտ է նվագել տարկա գործիք, որը նախկինում հիմնականում նվագում էին տղամարդիկ։ El instrumento de la tarca es algo muy Հիմա մեր սերնդի կանայք նույնպես նվագում են։ Տարկան նվագում են անձրևոտ եղանակին, իսկ հիմա անձրև է գալիս։ Սա նվագում են բերքահավաքին եւ անձրևոտ եղանակին։ Միջոցառման ընթացքում կազմակերպիչները հույս են ունեցել համաշխարհային ռեկորդ սահմանել ամենամեծ Տարկեադայի համար։ Բավականին անսովոր մարզաձևում Գերմանիայի լավագույն սալիկագործները մրցել են սեպտեմբերին Դանիայում անցկացվող Եվրոպայի առաջնությունում տեղի համար։ Գերմանիայի սալիկագործության ազգային հավաքականի մասնակիցները 27 ժամ են ունեցել իրենց արտասովոր հմտությունները ցուցադրելու համար։ Հաղթողը հնարավորություն կունենա մասնակցելու Եվրոպայի առաջնությանը։ Մասնակիցների թվում են եղել ոլորտի լավագույններից մի քանիսը, այդ թվում Լուիս Բրաուները, հյուսիսային Հռենոս Վեստֆալիայից, որը 2023 թվականին նվաճել է Գերմանիայի փոխչեմպիոնի տիտղոսը, եւ 2023 թվականի Գերմանիայի չեմպիոն Ֆիլիպ Շլեգելը Սաքսոնիա Անհալտից։ Ազգային սալիկապատման թիմը հիմնադրվել է 1980-ականներին այս արհեստն ավելի գրավիչ դարձնելու համար։ Սեպտեմբերին Դանիայում կայանալիք Եվրոպայի առաջնությունում Գերմանիայի ազգային մրցաշարի հաղթողը կհանդիպի բավականին ուժեղ մրցակցության։ Ավստրիայի, Շվեյցարիայի եւ ընդունող երկիր Դանիայի թիմերը համարվում են ֆավորիտներ։ Հստակ առաջադրանքը կհայտարարվի միայն մրցույթի առաջին օրը, ինչը ժամանակի սողության պայմաններում մասնակիցներից պահանջում է առավելագույն ճկունություն եւ հմտություն։ Էլեգանտ հագնված հազարավոր մոտոցիկլավարներ Բուենոս Այրեսում միասին մոտոցիկլետ են վարել շագանակագեղձի քաղցկեղի մասին իրազեկվածությունը բարձրացնելու նպատակով։ Աչքի ընկնող ջենտլմենի արշավ անվամբ միջոցառման նպատակն է նաև լույս սփռել տղամարդկանց հոգեկան առողջության, մասնավորապես դեպրեսիայից առաջացած ինքնասպանությունների վրա։ Այս արշավն իրականում ստեղծվել է Սիդնեյում 2012 թվականին, նախքան աշխարհագրությունն ընդլայնելը։ Միջոցառման մասնակիցները խոստովանում են, որ դիտավորյալ են մոտոցիկլետներով երթին այսպես էլեգանտ ու ջենտլմենավարի հագնված, քանի որ կարծում են, որ այս կերպ կարող են ավելի մեծ ուշադրություն գրավել այն խնդրի վրա, որը ցանկանում են բարձրաձայնել, չէ՞ որ մարդիկ որպես կանոն սովոր չեն կոստյում կրող մոտոցիկլավարների տեսնել։ Ջեյն Օսթինի բոլոր վեպերի առաջին հրատարակությունները, որոնք ներկայացվել են նրա ծննդյան 250-ամյակի առթիվ, կցուցադրվեն Լոնդոնում։ Գրքերի մամուլի նախադիտումը տեղի է ունեցել Լոնդոնում։ Ներկայացվել են Ջեյն Օսթինի Էմմա եւ Նորթենգերի Աբայություն ստեղծագործությունները, նաեւ նրա մասին պատմող 6 գրքից բաղկացած հավաքածուն, որը պատկանում էր 20-րդ դարի հեղինակ Վիրջինիա Վուլֆին։ Ջեյն Օսթինը ծնվել է 1775 թվականի դեկտեմբերի 16-ին եւ գրել է իր ամենահայտնի ստեղծագործություններից շատերը, ինչպիսիք են Հպարտություն եւ նախապաշարմունք եւ Էմմա գրքերը, մոտակա Չոու Թոնգ գյուղում, որտեղ այժմ գտնվում է նրա կյանքը ներկայացնող թանգարանը։ Գրքերը կցուցադրվեն առաջինները Լոնդոնի հազվագյուտ գրքերի տոնավաճառում Սահաչի պատկերասրահում։ Մարոթ Հարվերդյան, Այլ լուրեր։